Բարև ձեզ, Սարվա թեման է իմ այսօր հյուրը քաղաքագետ Հարություն Մկրտչյանն է, բարև ձեզ, Սարվա Մկրտչյան։ Պարոն Մկրտչյան, ի՞նչ տեղի ունեցավ 3 Բաղրամյանը։ Շնորհակալ եմ հրավերի համար, 3 տեղի ունեցավ այն, ինչի մասին գոնե ես մայիսի 9-ից սկսած բարձրաձայն խոսում էի, փոքրիկ կուլմինացիա, դա ամենևին էլ ավարտը չի, քանի դեռes խմբակը շարունակում է փողոցներում թափառել, փոքրիկ կուլմինացիա եղավ ուժերի այսպես ստուգման process, Վազգեն Գալստանյանը կամ Բագրատ Բրադերը, ինչպես ասում է Անդրանիկ Քոչարյանը, կամ Բագրատ Սուտասանը, ինչպես ասում են մեր հայրենակիցները, փորձեց բախում հրահրել։ Գնաց այդ բախմանը, ցավոք սրտի արյուն թափվեց, փառք Աստծո, որ չունենք զոհեր, չունենք ծանր վիրավորներ, բոլորին ապաքինում եմ, մաղթում, սա այդ էր, իսկ որևէ մեկը այլ բաներ ակնկալում էս ամեն ինչից, որևէ մեկը գրպանային հոգևորականից կամ չգիտեմ վեհապար հայրապետի կողմից օրհնվածից այլ բաներ սպասում, այն ատելության, այն լուտանքների, անեցքների, հայոյանքների տեղատարափիտակ որևէ մեկ այլ բաներ սպասում, բնական երևույթ էր, որ տեղի ունեցավ։ Ես ակնկալում էի, որ ոստիկանությունը շատ ավելի կոպիտ միջոցներով փողոցները մաքրելու ճանապարհը կընտրի, բայց քաղաքական գործ հարուցված քնչական կոմիտեի կողմից զանգվածային անկարգություններ հրարելու մասով հույս ունենանք, որ այդ քաղաքական գործի շրջանակներում կոնկրետ անհատներ, կոնկրետ անձինք, անկախ իրենց զբաղեցրած դիրքից ու պաշտոնից կենթարկվեն պատասխանատվության։ Սա նախապատրաստված ակցիա էր, սադրանք էր, նաև հաշվի առնենք, որ այդ ժամին, երբ տեղի ունեցան բախումները, խորհրդարանում էր նաև ամբողջ կառավարությունը վարչապետի գլխավորությամբ նիստերը։ Միանշանակ նախապատրաստված էր, Վազգեն Գալստանյանը օրեր շարունակ 96 ժամ էր հայտարարել, այս պահին, որ մենք խոսում ենք, այդ 96 ժամին մնաց ընդամենը 3-4 ժամ, մեկ ժամ էլ մեր կողմից կարող ենք իր համար ավելացնել, այդ 96 ժամ իզուր չէր, որ նախանշեց և գնաց ու տեղակայվեց Բաղրամյան պողոտայում, Բաղրամյան պողոտայում տեղակայվելուց հետո իզուր չի, որ Բաղրամյան պողոտան խրամատի հետ էին համեմատում, իրենք էլ առաջ կոչերով էին առաջ գնում, իզուր չի, որ արտերկրից ինչ-որ ավարայրի ճակատամարտի հետ էին համեմատում, քիչ էր մնում հարբած փղեր և չգիտեմ ինչ էր բերեին տեղակային Բաղրամյան պողոտան, միանշանակ սա պլանավորված ակցիա էր, հաշվի առնելով են հանգամանքը, որ այս ակցիային մասնակցում էին մարդիկ, ովքեր որ նոյեմբերի 9-ի ընթացքում, նոյեմբերի 9-ի գիշերը հարձակվել են Հայաստանի Հանրապետության պետական շենքերի վրա, կառավարության, վարչապետի կեցավայրի, չգիտեմ, ազգային ժողովի, նորմալ է, այլ բան էլի պետք չէր սպասել, ուղղակի ես պահից սկսած ես ակնկալում եմ, որ իրավապահ համակարգը ոչ թե ներելու և խղճալու տրամաբանությամբ առաջ կգնա, այլ կոնկրետ գնահատական կտա, ես նորից եմ կրկնում, նոյեմբերի 9-ին կառավարության շենքը գրոհացները երեք եղել են Վազգեն Գալստանյանի կողքին, շատ են ուզում անուններ շրջանակներ իմանալ, ես հաղորդումը վստահաբար իրավապահ համակարգից եվս կդիտեն, ես անուններ կարող եմ տրամադրել, տեսանյութեր կարող եմ տրամադրել, ֆեյսբուքյան գրառումներ ու հայտարարություններ կարող եմ տրամադրել, մնացածը իրենց տիրույթում է։ Պարոն Մկրտչյան, տեսեք, ընդդիմությունը մեղադրում է, նկատի ունեմ այն ընդդիմությունը, որը փողոցում է, մեղադրում է իշխանություններին, մասնավորապես ոստիկանական ուժերը շատ կոպիտ են վարվել, անհամաչափ ուժ են կիրառել, միջդեռ իշխանությունը պնդում է, որ ամեն ինչ եղել օրինական օրինքի շրջանակներում, դեռ մի բան էլ ավելի մեղմ, քան այն իրավունքները, որ ուներ տվյալ պահին գործածելու ոստիկանությունը, ձեր կարծիքով մեկտաբանեք։ Ես էլ եմ կարծիքին, որ ոստիկանությունը իր ողջ գործիքակազմը գործի չի դրել, իրավիճակից բխող շատ ավելի կոպիտ հետևանքներ կարող էր ունենալ այս ամեն ինչը, ոստիկանությունը կարող էր այլ միջոցներ ևս կիրառել, այդ թվում նաև արցունքաբեր գազ, ռետինե մահակների կիրառում, ռետինե փամփուշների կիրառում, որը չենք տեսել, եւ ի վերջո այս ընդդիմությունը, որ բողոքում է բիրտուժից, այ ենթադրյալ, իրականում այդպիսի բիրտուժ չկա, իրենք իրենց հաշիվ տալիս են, չէ՞ որ 3 Բաղրամյան պողոտայում դիմահար կրակոցով քաղաքացիներ չեն գնդակահարվել, ինչպես գնդակահարվել են 2008 թվականի մարտի 1-ին։ Չէ՞ որ 3 Չերոմուխա 7 օրինակ չի կիրառել ոստիկանությունը։ Չեն տեսնում սա։ Եվ առհասարակ իրենք իրենց կողմնակիցների գերագրեսիվ էս դրսևորումները չեն տեսնում, քարանետումները ուղղված ոստիկանների ուղղությամբ, շշանետումները, հայոյանքները, անեցքները, սա չեն տեսնում։ Բնական բան ա եղել, եւ շատ
կարծում եմ մեղմ է եղել ոստիկանությունը։ Տղամարդկությունից շատ են սիրում իրենք խոսել։ Միակ տղամարդու չակերտավոր կողմնակիցներ ես երկրի։ Ես հորդորում եմ իրենց խոսքի տերը լինեն, 96 ժամ հետո կամ ես երկրում իրականացնեն իշխանապողություն, կամ ունենան համարձակություն առերեսվելու իրականության հետ եւ հայտարարելու, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մերժեցին իրենց առաջարկը։ Հակառակ պարագայում ոստիկանության այդ ուժային գործիքների կիրառումը անխուսափելի է լինելու։ Չի կարող 300, 400, 500, շատ լավ 5000 անգամ քաղաքացի, 30000 անգամ քաղաքացի 2.5-3 միլիոնանոց պետության ընտրված իշխանություններին ուլտիմատում պահանջներ ներկայացնի, վերջնագրեր եւ վերջնաժամկետներ ներկայացնի։ Ուտակը նյութել չկա իրականում։ Վերջնագրի եւ վերջնաժամկետի տակ որևէ նյութ չկա, ի՞նչ են իրենք առաջարկում։ Գան իշխանությունը ուզուրպացնեն, չի ստացվելու։ Որովհետեւ ժողովուրդը դա չի ուզում առաջին հերթին։ Եվ երկրորդ, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը դա թույլ չի տալիս։ Սահմանադրական կարգ են ուզում տապալեն։ Իրավապահ համակարգը, կարծում եմ, իրավապահ համակարգի ձեռքերն էստեղ ազատված են գործելու այնպես, ինչպես իրենք նպատակահարմարկելի կգտնեն։ Սահմանադրական կարգ տապալողների դեմ եւ իհարկե զանգվածային անկարգություններ հրահրողների դեմ։ Գիտեք, եւ այս վերջին շրջանում ես կարծում եմ պետք է մի հարցի պատասխան տրվի մեր հասարակության մեջ։ Ինչքան արտոնյալների շրջանակ կա, քանիսն են դրանք։ Լավ վարձատրվող լրագրողից սկսած, վերջացած սքեմավոր հոգևորական, էլ չեմ խոսում падգամավորի մասին, որը օրենքով է օշտված այդ մանդատով, բոլորը կարծես անձեռնմխելիության մանդատ ունենան այդ ակցիաների ժամանակ։ Սկսած լրագրողներից, վերջացած այդ սքեմավոր հոգևորականով, որը արդեն անցել է բոլոր կարմիր գծերը, Երևանի կենտրոնում բախումներ արարում եւ արյունա թափում։ Սա պիտի ստանա իրավական գնահատական, թե ոչ։ Այս հարցին պետք է իրավապահները պատասխանեն։ Սա առաջին հերթին այս պահին Վազգեն Գալստանյանը իր ծակ գնդակը նետել է իշխանությունների եւ մասնավորապես իրավապահ համակարգի դաշտ։ Նրանց ծիրույթում է այլևս այս խնդիրը։ Թող դեմքերն իդենտիֆիկացնեն ու քրեական պատասխանատվության կանչեն։ Հետ այսու բոլորին։ Այնպես չի, որ այդ շարժման ակումբներում կանգնած է Ռոբերտ Քոչարյանը եւ Վեհապար Հայրապետը, դրա համար ենք մենք այսպեսի, ես կոնկրետ այսպեսի կոչեր անում, ոչ։ Հայաստանի Հանրապետությունում ով ուզում է լինի, եթե կանգնի ու սահմանադրական կարգի դեմ գործողություններ նախաձեռնի, ինչ որ զանգվածային անկարգություններ փորձի հրահրել, մեր ոստիկաններին, որոնք ծառայում են Հայաստանի Հանրապետությանը, զինված ուժերի ծառայողներին, թիրախավորի, թուրք անվանի, վստահաբար այսպիսի հակազդեցության արժանանալու, անկախ նրանից, թե նա ով է։ Ինչ սпасել, երբ լրանա Գալստանյանի տված այդ վերջնագիրը։ Ոչ մի բան, ոչ մի բան, այդ Գալստանյանի որ ասած նա ինչ որ արժեք ունեցել, որ էսի ունենա։ 96 ժամ ասել, 3-4 ժամ ա մնացել, 3-4 ժամ հետո Գալստանյանը հերթական սուտը կհելնի եւ կսկսի տարածել։ Իզուր չի, որ ժողովուրդը նրան Բագրատ սուտասանականքել։ Այլևս Բագրատ սուտասանականքել մեր հայրենակիցները, սուտասան են նրանք ընկել, որովհետեւ այն ստերի չափաբաժինը, որ ես մի ամսվա ընթացքում ինքը տարածել է, մի ամբողջ ստի շտեմարան կարելի է նախաձեռնել եւ կազմակերպել, ի պահ հանձնել Մայրաթոր Սուրբ Էջմիածնին, օրինակ, Վեհապար Հայրապետին։ Ինչ պիտի ասի, ինչ որ ասելիք ես մարդը առհասարակ ունեցել է, մինչև մայիսի 9-ը, երբ որ դրոշակ էր դարձրել մեր հայրենակիցների, Տավուշում ապրող հայրենակիցների լեգիտիմ պահանջները, լեգիտիմ մտահոգություններն ու խնդիրները։ Այդտեղ մենք էլ իր հետ համակարծիք էինք ինչ որ առումով, որովհետև մեր հայրենակիցները այդ խնդիրները իրականում, այդ խնդիրները լուծում են ստացել, որովհետև հանուն արդարության։ Այդ խնդիրների հետևից օրվա իշխանությունը գնացել է, վարչապետը մի քանի հանդիպումներ է ունեցել տեղի բնակչության հետ, ինչի մասին է խոսքը։ Ի վերջո մայիսի 8-ին երեկոյան շատ թեժ քննարկում ա ունեցել Վազգեն Գալստանյանը Կիրանցում, Կիրանցի մեր հայրենակիցների հետ։ Դրանից հետո է ուղևորվել Երևան։ Կամ ես հավաքների ընթացքում քանի Տավուշցի եք տեսնում, ճնշող մեծամասնության մասին, իհարկե կլինեն Տավուշի մեր հայրենակիցներ, ովքեր կանգնեն այս մարդու կողքին, բայց դա ճնշող մեծամասնությունը չի։ Լոռիի մեր հայրենակիցներին են թիրախավորել, մոռանալով, որ այնտեղ աղետա տեղի ունեցել բնական։ Գնում են սոտքն են թիրախավորում։ Ադրբեջանի նախագահի խոսույթն ու լեքսիկոնն են բերում այստեղ օգտագործում։
Փրկարարներին են նույնիսկ թիրախավորում։ Փրկարարներին են թիրախավորում։ Բայց զուգահեռ իրականության մեջ, երբ որ այնտեղ մենք զոհեր ենք ունենում եւ անհետ կորածների մասին է խոսք գնում, խոսքը վերաբերում է աղետի գոտում, խոսքը վերաբերում է 26-ի իրենց հանրահավաքին։ Իրենք հանրապետության հրապարակում հավաքվում են, դեռ մի բան էլ, դրա կուլմինացիան ավարտվում է կառավարական առանձնատների մոտ չեմպիոն երկով Բագրատ Գալստանյանի կամ Բագրատ Սուտասանի կողմից կազմակերպված ու կատարված։ Բարոյական դեմք չունեն այս մարդիկ ուղղակի այս հանրության հետ շփվելու, խոսելու, բացատրություն տալու։ Դրա համար արդից օգտվելով ես նաև եկեղեցականներին եմ քոչանում, այն ազնիվ, պարկեշտ, մեր կողմից հարգված, հանրության կողմից ընկալելի բոլոր այն հոգևորականներին, ովքեր չեն ընդունում այս իրավիճակը, ի վերջո խոսեք, ձայն հանեք, ինքնամաքրվեք ներսից, եկեղեցին պետք է ինքնամաքրման շրջան թևակոխի։ Չի կարող այսպես շարունակվել։ Հոկտեմբեր 27-ին 1999 թվականի օծված վեհապարը օժնում է մի շարլատանի, այլևս կարող ենք այսպես ասել, մինչև մայիսի 9-ը մենք գործ ունենք Սրբազանի հետ կարծես, այստեղ ուսում ենք, դե ի վերջո Սքեմը վեղարը հարգում էինք։ Բայց բոլոր կարմիր գծերն էս մարդը հատել է, ու հատել է 3, երբ որ Երևանում արյունաթափ է։ Դրանից հետո էս մարդու ներում բեկում չկա։ Կոնկրետ իմ կողմից, որպես քաղաքացի, ես չեմ կարող նրան ներել։ Չեմ կարող ներել, անգամ որ այն իր կողմնակիցների քթից 3 արյուն ա եկել, ձեռքից արյուն ա եկել, ես չեմ կարող դա ներել։ Հետո ինչ որ այդ մարդիկ հայրենասիրությունից դրթված, խապված լինելով, ոմանք 3000 դրամի կարիք ունենալով, գնում եւ կանգնում են իրենց կողքին։ Չի կարելի այդ մարդկանց այդ աստիճանի օգտագործել։ Ուղղակի չի կարելի։ Պարմակսյան, ինչ է եկեղեցին, նկատում եկեղեցին մայրաթորը կաթողիկոսի գլխավորությամբ այսպես ջանասիրաբար փորձում պաշտպանել կամ աջակցել այս շարժմանը, աշվի առնելով գրեթե ամենօր դատապարտող կամ իշխանություններին դատապարտող հայտարություններով է հանդես գալիս մայրաթորը, միջդեռ մենք գիտենք, որ նախկինում քաղաքական իրավիճակներում լուրը էր։ Դե ես իզուր չնշեցի, 1999 թվականի հոկտեմբերի 27-ին խորհրդավոր կերպով ոցված վեհապար հայրապետի մասին, կամ չհայրապետի, ինչպես կասեր Վազգեն Գալստանյան դասականը։ Ես մի բառով կուզեմ պատասխանել ձեր հարցին, որպեսզի շատ կարճ, կոնկրետ եւ ավելի հստակ լինի, առանց խորանալու այդ մանրամասնությունների միջև։ Կուզեմ ցիտել Լուսահոգի սպարապետ Վազգեն Սարգսյանին, ով ասում էր, ես այո վախենում եմ ձեզանից, ես վախենում եմ նրանցից, ովքեր Մերոնին, Սուրբ Մերոնին թույն կխառնեն։ Հիմա մենք այդ իրավիճակի հետ գործում ենք, որ եկեղեցականը կամ եկեղեցականները կոնկրետ մարդու հովանավորչությամբ եւ մարդկանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մտքերը պխտորում են, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին մեկին մյուսի դեմ են հանում, ատելություն են գեներացնում, նզովվում են։ Ճիշտ գնահատական տվեք։ Մայրաթորում վստահաբար կան բանիմաց մարդիկ, վստահաբար կան մարդիկ, ովքեր նվիրված են հայրաքելական Սուրբ Եկեղեցուն, եւ պետք է պրոցես նախաձեռնեն իրենք։ Ինքնամաքրման ներքին պրոցես պիտի սկսվի իրենց մոտ։ Ես հույս ունեմ, որ իրենց մոտ այդ համարձակությունը կբավարարի, որպեսզի այդ պրոցես սկսեն, իսկ այն պահին, երբ որ իրենք իրենց մենակ կզգան, թող չվարանեն, թող չխորշեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին իրենց կողքը համախմբելու կոչ անելուց։ Կոնկրետ օրակարգի շուրջ։ Այդ Բագրատի օրակարգը չի լինելու։ Այդտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրավիճակի գնահատականն են տալու։ Այնպես որ եկեղեցին ինքը պետք է, եկեղեցականներն իրենք պետք է այս պրոցեսը նախաձեռնեն ու գնան այս ճանապարով։ Հակառակ պարագայում մենք ունենանք այն, ինչ կունենանք։ Օրինակ, Բագրատը եթե այսպես շարունակի ստերով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին խոփել, բախումներ հրահարել, արյուն թափել, ուղղակի այս մարդուն կմեկուսացնեն իրավապահները, կամ կմեկուսացնեն, կտանեն իր կողմից նշված կամերուն կպահեն, ինքն է այդ բառն օգտագործել, կամ, չգիտեմ, ես նրա հոգեկան առողջության խնդիրն եմ նաև բարձրաձայնում։ Գիտեք, ես ընկերներ ունեմ, ճանաչում եմ մարդկանց, ովքեր հոգեհանգստյան արարողությունների չեն մասնակցում, որովհետև վախեր ունեն հանգուցյալներից։ Մարդով իր ողջ կյանքի ընթացքում բազմաթիվ հանգուցյալներ ա տեսել եւ բազմաթիվ հոգեհանգստյան արարողակարգեր ա իրականացրել, ծեսեր ա իրականացրել, գուցե հետ կա թողե իր հոգեոր
ներաշխարի վրա։ Գուցե մենք գործ ունենք հոգեպես անհավասարակշիռ անձնավորության հետ, հայտարարությունները առնվազն դրա մասին են խոսում։ Տալ 96 ժամ, հետո խույս տալ այդ 96 ժամից, ասել, որ 7-ից 10 օր ինքը պայքարելու, բայց արդեն 1 ամսից ավելա հանրապետության փողոցներով թափառում է, ասել, որ ոսկեպարի եկեղեցին հանձնվում է ստել, բայց եկեղեցին չի հանձնվում, հայտարարություն անել եւ ընդամենը 10 րոպե հետո ինքն իրեն հակասի այդ իր արած հայտարարությանը, գիտեք, լուրջ չի։ Մենք էլ այսպիսի դեմքի լուրջ արտահայտությամբ սա պիտի չվերլուծենք, մենք էլ ենք, այս երկրի առաջ բազմաթիվ խնդիրներ ու պրոբլեմներ կա, որի շուրջ կարելի է խոսել, օրինակ հայ-բելարուսական հարաբերություններ այսօր արդեն սրված է տեղի ունենում, հայ-բելարուսական հարաբերություններում տեղի ունեն Փաշինյանի հայտարարությունից հետո տեղի ունենում, այնիշ պիտի վաղուց տեղի ունենար, ողջունում եմ Փաշինյանի որդեգրած քաղաքականությունը այս մասով եւ կարծում եմ սա պետք է տարածվի նաեւ Ռուսաստանի Դաշնության վրա։ Սա նաև ազդակ է Ռուսաստանի Դաշնությանը, որ հաջորդն իրենք են։ Իսկ կներեք, բան չունի ասելու Բագրատ Սուտասյանը սրա հետ կապված։ Օրինակ, Բելարուսը բազմից հայտարարել, այս վերջին շրջանում էլ Շուշիում հայտարարեց, որ Ադրբեջանին օգնել է։ Բան չունի ինքը ասելու։ Գագիկ Սարուկյանի տուն, որ գնացել էր թեյ խմելու, այս հարցը չի բարձրացել, չի քննարկել, ինձ այնքան հետաքրքիր է։ Շատ հետաքրքիր է։ Պարոն Մկրտչյան, գնա հաջորդ քայլին Փաշինյանը, երեկ խոսեց, որ եթե ժամանակը գա հապկից է դուրս կգանք, բայց փաստացի ըստ իրեն ոնց որ չի եկել ժամանակ։ Դե ինքը նաև իր խոսքում նշեց, որ հապկից դուրս ենք եկել եւ հետ գնալու տեղ էլ չունենք, չենք գնալու այնտեղ։ Հերթական անգամ Փաշինյանն ապացուցում այն այն թեզը, որ ինքը վաղուց այդ թուղթը ստորագրել է իր գլխում, իր մտքում, իր ձեռքով եւ իր դարակում տակուկ պահում է։ Կհրապարակի այն ժամանակ, երբ որ նպատակը հարմար գտնի։ Այս իրավիճակում ես կարծում եմ շատ ճիշտ քաղաքականություն է որդեգրվել։ Այս ամեն ինչից առաջ ես բազմիցս քննադատել եմ Փաշինյանի այս քաղաքականությունը, բայց կարծես թե քաղաքականությունը իր պատուգները տալիս է։ Գալուզինի վերջին շրջանի հայտարարությունները դրա մասին էին խոսում, որ Հայաստանին իրենք պետք է process նախաձեռնեն եւ դուրս թողնեն հապկից։ Շատ լավ, նախաձեռնեք եւ դուրս թողեք, մենք էլ դա ենք ուզում։ Հիմա Փաշինյանի քաղաքականությունը կարծում եմ այս ուղությամբ է գնում, թող իրենք մեզ դուրս թողնեն հապկից։ Մենք դեֆակտո հապկում չենք։ Հապկը չենք ֆինանսավորում, հապկում չունենք ներկայացուցիչ, նիստերին չենք մասնակցում, աշխատանքները չենք պարալիզացնում։ Հայաստանի Հանրապետությանը վերաբերող լղոզված հայտարարությունների տակ չենք ստորագրում։ Մենք հապկում չենք։ Հիմա երբ կընկալեն դա մեր Հապկի չակերտավոր գործընկերները, իսկ իրականում թշնամու հետ համագործակցած դաշնակիցները, դա էլ թող իրենք որոշեն։ Բելարուսի մասով արտացոլվում է այդ ամեն ինչը դիվանագիտական հարաբերությունների մեջ, եւ շատ ճիշտ է արվում։ Մի բռնապետ, ով ավտոմատ կալաշնիկովով էր սեփական իշխանությունը պահում Բելարուսում, չի կարող էլի ժողովրդավար Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ նույն սեղանի շուրջ հայտնվել եւ այդ հարաբերությունները դիվանագիտական բարձր մակարդակի վրա լինեն, հատկապես իր արած վերջի հայտարարությունների ֆոնին Բաքվից, չի կարող ուղղակի։ Ու իդեպես հայտարարությունից հետո Փաշինյանի հուզվել են մեկ Ադրբեջանու Իլհամ Ալիևի եւ Մեհրիբան Ալիևի նեղ ընտանեկան այսպես շրջանակներն են նեղվել, մեկ էլ նեղվել են ներ հայաստանյան որոշակի շրջանակներ, որոնք կապեր ունեն Բելարուսի նախագահի հետ։ Ես իզուր չնշեցի, թե խմելուց Բագրատ Գալստանյանը, Գագիկ Ծառուկյանին Բելարուսի նախագահի հայտարարության հետ կապված այդպիսի կարևորագույն հարցի շուրջ քննարկում ունեցել է, թե իրան հետաքրումա բացառապես միտինգավորների սառը ջուրը։ Պարոն Մկրտչյան, գաղտնիք չի, շատ է խոսվել այս մասին, որ այս շարժման հետևում նաև Ռուսաստանն է կոնկրետ կանգնած եղել, այսինքն իրենք էլ իրենց փորձագետների մակարդակով հայտարարում են, որ ֆինանսավորել ենք, բայց անարդյունք է։ Արդյոք այս սադրանքների սցենարը մտնում էր, նկատում երեկվա բախման այս սցենարը մտնում էր իրենց պլանների մեջ։ Դե եթե հաշվի առնենք, որ Կորոչենկոն նրանց ծաղրացումներ էր անվանել, գուցե եւ մտնում էր, որովհետեւ ինչ հանշանակում մի քանի 100 կամ մի քանի 1000 քաղաքացիներով գրոհել պետական շենքեր կամ առասարակ սեփական երկրի ներսում եղբայրասպանությամբ զբաղվել կամ փորձ անել գոնե
ես գիտեք ուրիշ բանի վրա եմ ուշադրություն ուզում հրավիրել։ Ընդդիմությունը ինչպես է արդարանում Կորոչենկոյի հայտարարությունից, ասում է, «Այ, դուք վերցրել եք ադրբեջանա-ռուսական պրոպագանդիստի հայտարարությունները, բերում մեր դեմ կիրառում եք»։ Բայց միշտ այսօր որևէ մեկը հստակ երկում չի տվել։ Բագրատ Գալստանյանը միշտ այսօր ինչի չի երկել։ Ես մենք էլ ենք այդ ասում էլի, որ ադրբեջանական պրոպագանդիստը ձեզ մեղադրում է, որ դուք ծաղրացու եք ու մի քանի միլիոն լափել եք ուղակի։ Բա ինչի՞ չեք ելնում հերքեք։ Հերքեք գուցե Կորոչենկոյի ձեռքի տակ փաստական տվյալներ լինեն։ Գուցե այդ մարդը հրապարակի։ Դրանից հետո հասկանաք, ձեր հետ ո՞նց ենք վարվում։ Ադրբեջանական պրոպագանդիստի ծնվող եք դուք կարծես։ Հերքեք, բողոքի նոտա հղեք, Կոպերկինին հանդիպեք, չեք կարողանում։ Իհարկե կարողանում եք, ձեզ հետաքրքիր չի այդ թեման, որովհետև ես խորին համոզվում ունեմ, որ Կորոչենկոն օդի մեջ չի խոսել առնվազն։ Կորոչենկոյի ձեռքի տակ փաստական տվյալներ կլինեն ամեն դեպքում, և շարժման վերջնական տապալումից հետո Կորոչենկոն ինքը այդ մի քանի միլիոնի ետևից կգա, կամ գոնե այդ մի քանի միլիոնի բարոյական մասով հայտարարությունը կանի և փաստեր վեր կհանի։ Ինչի՞ չեք հերքում։ Միանգամից դրոշակ են դարձնում, որ Կորոչենկոն ադրբեջանական նաև պրոպագանդիստ է։ Մենք գիտենք, որ ադրբեջանական պրոպագանդիստ է, նորություն ասեք։ Հակադարձեք այդ ադրբեջանական պրոպագանդիստին, ինչի՞ չեք հակադարձում։ Ֆինանսական միջոցները հայելային կերպով ներկայացրեք հանրության, այդ 20-25 հազար դոլար արժողության պեմը, որ արդեն մեկ ամսից ավել հանրապետության հրապարակում քցած է, շպրտած է, ում փողերով։ Եկեղեցու, այդ եկեղեցու փողերն ումնա, կամ որտեղից եկեղեցում փող։ Այդ բացահայտեք, հասկանանք էլի։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Սա օրվա թեմաներ, իմ զրուցակիցը քաղաքագետ Հարություն Մկրտչյանն էր, կհանդիպենք առայժմ։